Երեկոյան շարունակում է Գևուշ Առաքելյանը ստեղծագործությամբ, որը կոչվում է iPhone-իզան։ Կարա՞ս եք նվագես, Գևուշ։ Բավականին մոտ է ամեն դեպքում, թե գիտի Սթիվ Ջոբս, ասում է, որ լսեր ինչեր է կատարվում ես աշխարհում։ Գևուշ Առաքելյան, Պեպոյի երգը, կամ պարը, ոնց հարմարա։ Thank you.
Գեղուշ Առաքելյան, սիրելի հյուրեր, շարունակվեն երեկոն, երեկոն շարունակելու են գրացական բարով, մինչ